մարդությունը չպետք է լուսանց կմղի հերոսական արարքները։ Մարիամ Սարգսյանի հեղինակային հաղորդումը մեր կողքին քայլող հերոսների մասին է։ Հերոսապատում։Պարտությունը չպիտի լուսանց կմղի հերոսական արարքները մոռացության տանհատներին, ովքեր ամեն ինչ արեցին հաղթանակի համար, ապրելու եւ ապրեցնելու համար։ Բարի օր, սիրելի ռադիոընկերներ, Արցախի հանրային ռադիոյի եթերում հերոսապատում հեղինակային հաղորդաշարն է, ձեզ հետ է Մարիամ Սարգսյանը։ Այսօրվա մեր հերոսը ներքին գործերի նախարարության տեղեկատվության եւ հասարակայնության հետ հարցերի բաժնի պետ Հունան Թադևոսյանն է։ Հունանին շատերը գիտեն Արցախում՝ լրագրող, հանդիսավար, հումորով եւ ժպտերես։ Հարյուրավոր հարսանիքների հանդիսավար է եղել, օրտնանքներ եւ բարեմաղթանքներ հնչեցրել, հավատով, որ Արցախում ընտանիքները կշատանան, մանուկների թիվը կմեծանա, որ ամեն միջոցառման հնչող խաղաղություն մաղթանքը հարատև կլինի։ Չեղավ, նոր էր տեղափոխվել արտակարգ իրավիճակների պետական ծառայություն, երբ սկսվեց պատերազմը, հայության կրկնվող արտակարգ իրավիճակը։ Եվ սեպտեմբերի 27-ին բախվեցինք նոր իրականության, որտեղ անելիք ուներ լրատվության բաժինը։ Ես այդ ժամանակ բաժնի սպայի պարզապես աշխատող էի այնտեղ, և սեպտեմբերի 27-ը լուսաբաց է ինչպես շատերի համար, այնպես էլ ինձ համար շարունով բացվեց, և այդ ձայները երբեք ամբողջ կյանքում չեմ մոռանա, և մինչև հիմա էլ կարծեք հետապնդվում է այդ ձայները։ Ամենառավոտ, երբ որ ախտանում են, կարծում այդ ձայները հիմա պիտի նորից հնչեն, հատկապես արևոտ եղանակ։ Նոր իրավիճակում, երբ շուրջ բոլորը աղետ էր փրկարների աշխատանքը, կրկնապատիկ պատասխանատու էր։ Հունանի աշխատանքային պարտականությունը ստեղծված իրավիճակը օբյեկտիվորեն լուսաբանելը, հասարակության հետ իրազեկման աշխատանքներ իրականացնելն էր։ Պատերազմի առաջին իսկ շաբաթվա ընթացքում թշնամու նշանակե դարձավ նաև փրկարարների հիմնական աշխատավայրը։ Պատերազմի 6-րդ օրը հրդրակոծվեց նաև արտակարգ իրավիճակների ծառայության վարչական տարածքը։ Այդ ժամանակ ես Մարտակերտում էի օպերատորի և վարորդի հետ, մենք գնացել ենք այնտեղ նկարահանման, որտեղ բախվեցինք այնտեղ նոր իրականության, հրդրակոծվում էր ավիացիոն ռումբերով Մարտակերտը, և այնտեղից մի կերպ կարողացանք դուրս գալ, հետո հասանք Ստեփանակերտ, տատիկ-պապիկի մոտ էինք մոտ հասել այդտեղ, երբ որ ասացին, որ շենքի վրա գրակել են, հոծես բան չի պատահել, հասկացանք, որ իրավիճակը վատ է, երբ որ հասանք աշխատանքի վայր, տեսանք այնտեղ շատ վատ արտակարգ իրավիճակ, իսկապես տղաները վիրավորվել էին, այնտեղ են շտապող բժշկական օգնության մեքենաները, այնտեղ են լրագրողներ, ամեն ինչ խառն էր, և ցավոք մեր տղաներից մեկը այդ ժամանակ առաջին զոհը ունեցանք, Հովիկ Աղաջանյանը։ Հունանն այնտեղ էր, որտեղ փլատակներ, պայթյուններ ու հրդեհներ են։ Հասարակությունը տեղեկատվական քաոսի մեջ էր, իսկ նա փորձում էր լուսաբանել այն դեպքերը, երբ ոչ թե զինվորականները, այլ հասարակ քաղաքացիներն էին հայտնում թշնամու թիրախում, արգելված ռազմական զենքերով։ Ես հետո սկսեցի հոկտեմբերի 2-ից արդեն ավելի մեծ ուշադրություն դարձնել լուսաբանման ընթացքին, որովհետև քանի որ մեզ վերապահված էր քաղաքացիական շրջանը, փորձեցինք, որպեսզի քաղաքացիականը գոնե լուսաբանվի այն, ինչ կատարվում է, և դա լինի պարբերաբար օրական մի քանի անգամ, որտեղ խթիռակոծվեց, ինչ զինատեսակով կրակեցին, քանի քաղաքացիական անց տուժեց, քանիսը զոհվեցին, որ գյուղերի վրա կրակեցին, ու այդպես հոկտեմբերի 2-ից մինչև նոյեմբերի 9-ը մենք աշխատում էինք շուրջօրյա։ Անկեղծանում է, համացանցային հայկական տիրույթում բոլորը սպասում էին հաղթանակի, պետական քարոշչություն այդպիսին է, բայց շատ հաճախ տեսնում էր հակառակը։ Հեռուստաընկերություններով և սոցիալական ցանցերով ողողված էր, հաղթելու ենք այդ մարտակոչը, այդ կարգախոսը, բայց իրականությունը այլ էր։ Մենք ներկայացնում էինք հակառակ կողմը, իրական կողմը, և իրական լույսի տակ փորձում էինք այս ամենը ներկայացնել հանրությանը, այդպես վստահություն ձեռք բերեցինք մեծ լսարանների կողմից, ու մինչև այսօր բարեբախտաբար այդ վստահությունը կա։ Սկզբում ինքն էլ էր հավատում հաղթանակին, հետո հավատը կամաց-կամաց փշրվում էր։ Չենք հաղթելուն արդեն նոյեմբերի սկզբներին, արդեն պարզ էր, երբ որ ադրբեջանական կողմը հասել էր գրեթե Շուշի, երբ որ նախագահը ելույթ ունեցավ, որ թուրքը շատ մոտ է, պետք է հավաքվենք, այդ ժամանակ արդեն պարզ էր պատերազմի ելքը։
ամեն օր հրթիռակոծում էր Ստեփանակերտը։ Հիմնականում թիրախավորում էին քաղաքացիական օբյեկտները, տարածքում որևէ ռազմական օբյեկտ չկար, եւ արդեն պարզել, որ մեզ թույլատրում են նաեւ այստեղ թիկունքում, նրանք ովքեր մնացել են Ստեփանակերտում եւ հարակից գյուղերում, թույլատրում են, փորձում են թույլատրել։ Հունանը սիրում է զորահանդեսներ, երազում էր մի օր ինքը վարել զորահանդես։ Իրեն ճանաչողները կվկայեն, թե քանի անգամ է հանդիսավոր ձայնով երևակայական հրապարակ հրավիրել զինտեխնիկաններ, բայց 2020 թվականի աշնանը իրական ռազմական հրապարակ էր Արցախը՝ թուրք-ադրբեջանական կիրառվող զինտեխնիկայի համար։ Այս պատերազմում ես ծանոթացա եւ նոր զինատեսակների, որովհետեւ մենք դարձել էինք իրենց համար փորձարկման երևի նյութ, նմուշ, որովհետև մեզ վրա այնպեսի զինատեսակներով են կրակել, հարվածել, հրթիռակոծել, որ մինչև հիմա կան զինատեսակներ, որ մեզ համար պարզ չէ։ Այդ թվում և ֆոսֆորային զինատեսակները, և դրանից հետո սկսվեց հրդեհներ, հրկարակների համար նոր ճակատ բացվեց պատերազմի։ Օթային ազդաննշանը ճնշում, խլացնում էր, ակնարկում, որ վտանգը, մահը մոտ է։ Հունանը լավ է հիշում, թե ինչպես էր պատերազմը հակասաբար փոխում հույզերը, երբ քեզ հետևող մահվան ընդառաջ ես գնում։ Հրետակոծում էր, երևի պահի ազդեցության տակ, ապրում է, որ դա չես կարող բարերով նկարագրել։ Ես ծիծաղում էի կրճկրճալով, բարձր էի ծիծաղում դրա վրա, կարծես մահվան վրա էի ծիծաղում, որովհետև այդ օրերին նաև արխուսափելի էր մահը, և մենք արդեն պատրաստ էինք, որ շուտով կարող նաև մենք էլ չլինենք, բայց ծիծաղում էինք մահվան, նաև մենք մահվան աչքերին ու ծիծաղում։ Ես հասկացա, որ դա հենց այդ մահն է, դա եղել է հոկտեմբերի 23-ին, նա Բերեժնայա փողոցում, երբ որ գազատարն է, խողովակն է պայթել, և ամբողջ կրակ էր այնտեղ, և խանութ էր վառվել, և շենքեր են փլվել։ Պատերազմը Հունանի համար մոխրագույն է։ Ասում է, թեև 2020 թվականի աշունը գունեղ էր, բայց արյան էր ներկված, այդքան գեղեցիկ աշունը, որ չկարողացանք վայելել, աշունը, որ մահ ու տառապանք բերեց։ Արցախի բոլոր բնակավայրերից մեկում Հունանը հատկապես տեսավ պատերազմի դեմքը։ Պատերազմի իրական դեմքը առաջին անգամ տեսա Մարտունիում, երբ որ մտել էինք Մարտունի քաղաք, հոկտեմբերին էր էլի, Մարտունի նման էր ուրվականների քաղաքի, ամենաշատն էր հրթիռակոծվել, ամենուր փլատակներ էին, և քաղաքում որևէ շարժ չկար, այսինքն այն Մարտունին, որ միշտ շարժ էր լինում, մեքենաներ, երեխաներ, և քաղաքում միայն Ազնաուր անունով մի տղա մեզ ուղեկցեց և խորհուրդ տվեց, որ չմնանք քաղաքում, որովհետև անընդհատ կրակում էին։ Մարտունում պայթյունները լսվում էին, նույնիսկ երբ միացված չէր ազդանշանը, մահ էր կաթում երկնքից, կրակ էր թափվում այնտեղ, որտեղ պիտի կյանք հորդար։ Այդ անգամ ռմբակոծվել էր Մարտունու մանկապարտեզներից մեկը։ Որոշեցիք, որ մի պահ գնանք նկարենք ու հետ գանք, երբ որ հասանք մանկապարտեզ ու տեսանք գեղեցիկ այդ պատի գույները, ծաղիկները, մանկական, ես սկսեցի մանկապարտեզի բակում լաց լինել, այսինքն պատերազմը նաև այսպիսի հակասական դեպքերի է ինձ հանդիպեցրել, երբ որ կամ կարող ես պահի տակ քահ-քահ ծիծաղել, կամ կարող ես միանգամից ինքնաբուխ լաց լինել, ու առաջին անգամ ես հոկտեմբերին տեսա Մարտունիում այդ դեպքը պատերազմին։ Պատերազմով անցածները հաճախ են ասում, որ իրենք իրենց նորովի ճանաչեցին, բացահայտեցին ներքին ուժ, դիմակայելու, ցավը զսպելու ուժ։ Մինչև պատերազմի այդ ընթացքում, նախապատերազմական շրջանում, վախենում էի անգամ գնալ ուրեմն հոգեանգստյան առողության, որովհետև սիրտ չէի անում հարազատ մարդու, մոտիկ մարդու, կապ չունի տարիքը, երբ որ ճանաչում ես նրան, հետո տեսնեմ նրան դագաղի մեջ, այսպես մի տեսակ սիրտ չես անում։ Բայց այս պատերազմի ընթացքում անգամ ուժ ստացա այդ ամենից, որ արդեն չեմ ուզում ասեմ սովորական դարձա, բայց մի գերբնական ուժ ինձ ուղղորդում էր, անգամ աճյունների որոնման աշխատանքներին եմ մասնակցել, անգամ դիակների, նաև այդ որոնողական աշխատանքները շատ դժվար էին, առաջին օրերին թույլատրեցին Շուշայի շրջանում իրականացնել, որտեղ մասնակից դարձա նաև ես, և արդեն այնքան էի ինձ մեջ ուժ գտել, որ կարողացա նաև դիակների հետ աշխատել։ Սթրեսը, անզորության զգացումը, անընդհատ փշրվող հավատը անջնջելի հետքեր են թողնում։ Պատերազմից Հունանը չի մոռանում մի դեպք՝ նոյեմբերի 8-ին, երբ էվակուացվում էր քաղաքը, երբ Ստեփանակերտում հազվադեպ կարելի էր մարդկանց հանդիպել դիահերձարանում, շուրջ բոլորը դիակներ էին։
չկար, զարմանալիորեն այդ պահին ոչինչ չկար, բայց մարդիկ այնտեղ էին, այնտեղ փրկարարներ էին նաև մեր, բայց մի պահ եղավ, երբ որ վիերը նոր էին բերել ռազմադաշտից, բոլոր այստեղ համապատասխան վայրում շարված էին և բոլորի աչքերը բաց։ Ես կանգնել էի մեջտեղում ու սենց հերթով այսպես նայում էի տղաներին։ Բոլորը նայում էին ինձ, բոլորի աչքերը բաց։ Մի պահ սարսուռ անցավ իմ միջով, բայց հետո պահի զգացողությամբ այնպես բարձր ձայն հանեցի, բղավոց հանեցի, որ ես ինքս ինձ չէի պատկերացնում, այդտեղ հասկացա եւ իմ թուլությունը եւ իմ ուժեղությունը նաեւ միաժամանակ ամեն ինչ միախառնել էր իրար եւ մեր մարտիկներն էին բաց աչքերով, ազատության համար կռված տղաները, խաղաղության սպասող աչքեր, որ այդպես էլ չտեսան խաղաղություն։ Երբ որ կռացա, որ տղաների աչքերը փակեմ ու փորձում էի առաջինը, եթե փակվեր, բոլորինը փակեմ, որովհետև տեսարանը այնքան ահասարսուռ էր, որ մինչև հիմա էլ մարմնովը դող է անցնում և սիրտը մակտում է այդ ամենից։ Երբ որ կռացա, ես տեսա, որ մեկը բղավում է ինձ վրա, երևի իմ բղավոցի ձայնից լսել և դուրս եկել, ու եկավ, միանգամից հարձակվեց ինձ վրա այդ մարդը, Ստեփանակերտից էր, ու սկսեց ասել, քեզ ինչ գործում ես այստեղ, ասում ես եկել եմ օգնելու, ինչ հարցով կարող եմ օգնել, օգտակար լինել, ասեց, սա քո տեղը չի գնա այստեղից, ու երբ որ տեսա, որ ուզում է տղաների մարմին էի ձեռք տվել և ուզում է աչքերը փակել, ինքը հարվածեց ինձ դեմքից ու ասաց, շուտ գնա այստեղից, քեզ չտեսնենք այստեղ։ Գնաց, դիպվածը մոռացավ, չէր հիշում անգամ այդ մարդու դեմքը։ Մայիսի 9-ին, երբ հուշահամալիր էր այցելում, ծաղկի խանութում իրեն մոտեցավ մի անծանոթ մարդ։ Մեկը հարցում է Հունան, ոնց ես, հիմա ինչպես ես քեզ զգում, ես ասում եմ, լավ եմ, իսկ ինչ երևի ինձ, ասում է, վերականգնել ես, ասում եմ, հա, բայց ես չեմ վիրավորվել, ասում է, չես հիշում ինձ, ասում եմ, չէ, ասում է, հիշում ես նոյեմբերի 8-ին, որ մորգի հայաթում քեզ հարվածել եմ, ասում եմ, հա, ասում է, ես այդ մարդ եմ, ասում է, բայց ինչի եք հարվածել ինձ, լավ հիշեցի, ասում է, որովհետև նա քո տեղը չէ, դու ամբողջ կյանքում չէիր մոռանա այդ տղաների աչքերը, իսկ ես ասում եմ, ես երբեք չեմ մոռանա, որովհետև արդեն տեսել եմ, ու այդպես գրկախառնեցինք, սկսեցինք երկուսով լաց լինել, դա… Պատերազմը, ցավը միավորում է, պատերազմը չի վերջացել նրանց համար, ովքեր կորուստ ունեն, ովքեր դեռ սպասում են իրենց հարազատներին, նրանց համար, ովքեր չգիտեն, ողջ են իրենց հարազատները թե գերության մեջ, նրանց համար ու փրկարարների, ովքեր ամեն օր ծնողներին սփոփելու համար ուղևորվում են աճյուների հայտնաբերման, ամեն օր Հունանը թվերով է ներկայացնում որոնողական աշխատանքները։ Մենք այնքան ենք աշխատել ծնողների հետ, զոհված ծառայողների, անհետ կորած ծառայողների, որ ամեն նախադասություն գրելիս ես տեսնում եմ այդ ծնողներին, տեսնում նրանց հայացքները, տեսնում նրանց սպասումները, որովհետև նրանցից յուրաքանչյուրը մեծ սպասումներ ուներ, որ գոնե գերի կլինի կամ գոնե ողջ կլինի, հրաշքով կփրկվի։ Մեխանիկորեն չեմ գրում, իսկապես ամեն դողը ճիշտ է, շաբլոն նախադասություններ են ստացվում այսպես կոչված, բայց միևնույն է, այդ թիվը, երբ գրում ենք 2, 3, 8, 7, 17, կապ չունի, նրանք մարդկային պատմություններ են, նրանք մարդու մասին են գրում։ Հունան ակնածանքով է խոսում փրկարարների մասին, անթաքույցը պարտությամբ է պատմում նրանց կատարած աշխատանքը, նշում, որ իր համար այս պատերազմում չեն պարտվել փրկարարները, սիրով ու ջերմությամբ է պատմում, ինչպես է հասարակությունը հոգատարությամբ վերաբերվում փրկարարին։ Հավատը թիմի հանդեպ ավելի է ամրապնդվել, նրանք մի ընտանիք են, իրար հետ մահին հաղթած, կյանքեր փրկած և ցավոք նաև աճուներ տարհանող ընտանիք։ Պատերազմը փոխեց Հունանին, հիմա կարևոր որոշում է կայացրել։ Այսքան զոհերի ֆոնին ես խոստացել եմ, որ պիտի ամուսնանամ վերջապես, և այս տարի կլրանա Քրիստոսի տարիքս 33-ը, ու խոստացել եմ, որ գոնե այս տարի մի լուրջ քայլ անձնական կյանքում պետք է կատարեմ և պետք է ամուսնանանք, նոր ընտանիքներ ստեղծենք, նոր ծնունդներով և նոր ընտանիքներով ավելի ամրապնդենք դիրքերը, որովհետև թիկունքը ևս սահման է, սահմանի զենքը ընտանիքն է, պինդ ընտանիք։ Այսօրվա մեր հերոսը Հունան Թադևոսյանն էր։